Ազգային ժողովի պատգամավորի վարկանիշային թեկնածու Մարտուն Գրիգորյանը նախընտրական հանդիպումներով նախ եղավ Հոռոմ համայնքում։ Ինչպես մյուս բնակավայրերում, այստեղ ևս համայնքաբնակները հիասթափված են, անհույս եւ անտարբեր։ Սակայն երբ սկսվում է երկխոսություն Մարտուն Գրիգորյանի հետ, անմիջապես անցնում է անվստահությունն ու անտարբերությունը, քանի որ տեսնում են բոլոր ոլորտներից տեղեկացված ու թիկունքին գործ արած Մարտու։ Ես արկած հաթարա մեջ մի ադամ մի փարմ չի արկած։ Գոնե խոսում։ Մենք խոսում, ես խնդրեմը չունիմ։ Գոնե մենք պետք է եղե խոսացել եմ։ Եթե պետք է եղե իշխանության դեմ եմ խոսել։ 2 տարի ժողովուրդան իշխանության հետ համագործակցել։ 2 տարի էլ ամբիոնից ելեսել եմ, ինչի՞ պիտի երկրաշարժից տուժած քաղաքը 28 տարի անց ես որպես պատգամավոր ելեմ խոսամ նորից երկրաշարժից։ Ինչի՞ պիտի Երևանը մեր մայրաքաղաքն է, սաղսեք, ուզենք որ մեր մայրաքաղաքը լավ նեղնի, սաղը կան, մեր մայրաքաղաքի վրա սիրարվի։ Լավ, վենդագանը երկրորդ քաղաքը ժողովուրդան, երեխեքը ցելաֆոն է տոբրակներ, լավ ժողովուրդ միտեղ հասկանալի գյուղում այդպես բաներն իսենք դե գյուղ տեղեր լավ ոչ հայապետյան երկրորդ քաղաքում երեխեն ինչի ցելաֆոն է տոբրակով պիտի երտա դասի ուսենք մարդը տնից դուրս գելու ինչի՞ գուգը ծրվիգա այդ ցեխի մեջը։ Մարտուն Գրիգորյան այնուհետ եղավ Փանիկ համայնքում, գրեթե բոլոր ոլորտներից դժգոհող Փանիկցին ամենայն ուշադրությամբ է լսում պատգամավորի թեկնածուին, ապա սկսում երկխոսել, իսկ վերջում դրականորեն արտահայտվում նրա մասին։ Ինքնահոս ձևով քիչնի ամբողջ շրջանում ճիշտ է ճուրը։ Բայց չի պետք մենք մուծենք այն քինը, ինչ որ մուծենք ջրապոմպեր, էլեկտրական հոսանքարներ, մոտորներ։ Որտեղ կա պրոբլեմ ժողովուրդը, որ կզգաք, որ կա պատգամավորի կարիքը, անկախ հնորից ես համայնքում ինչքանց են կտանին, չեմ տանի, ես ամեն ինչը մեկում։ Ես արդեն ընտրվելու պարագայում որպես մարզի պատգամավոր չեմ, մեր կաշկանդելու բանը չկա, որ ստեղ մյուս մարդն է, ստեղ չկա, ես տարածքի հետ որ չունեմ։ Համայնքապետի հետ լավ հարաբերություններ ունենք, յուրաքանչյուր խնդիր համայնքին հուզող, ես պատրաստ եմ այդ խնդիրը ընդունելու, լսելու, հասկանալու, քննարկելու, պետք է պատգամավորի կրությունը ուղարկել, կրություն ուղարկել, պետք է ելույթ ունենամ, պետք է կառավարությանը հարց ու պատասխան տամ, ես կաշկանդվող չեմ, ես պրոբլեմ ունեցող չեմ, ժողովրդան, համայնքապետի հետ մտնենք մեր նախարարի մոտըm, ասենք որ այս հարցով ենք եկել, այս հարցը լուծելու։ Երեք մի անգամ թեւ թիկուն կերեք, ես նորից եմ կրկնում, համայնքը այս վիճակից անենք, ծուցակից անենք, եթե չեք եղնի, աստված Գրիգորյանը շատ մեծ առավելություն ունի։ Հենց այն բանի, Ավետիսյաններ են դանի քթա ու իրոքսը, այդ հսկայական ամբոխի մեջ ոչ զոհ ունեցանք, ոչ անպատիվ մարդիկ ունեցանք, ոչ էլ դատվածներ ունեցանք, դա մեծ գործ է, մենք շատ գոհ շնորհակալ ենք։ Այո, դա անցնել է բարոյանսնի։ Շատ լավ քննադական կրակ Մարտուն Գրիգորյանի, որովհետև ինչքան հերոսացում լսել եք, միշտ մարզի համար շատ լավ բաներ է ասել։ Ես ունի տարեկան տղեն, ես չափալիս կան ժորտի մեջ, ես խարդաշպոտ վիճակների մեջ է, քանդված երկրի մեջ ես կան խեկու կապարունով։ Ձմերը միշտ հետևել եմ ազգային ժողովի աշխատանքներին, հարցը պատասխանին և այլ, Մարտուն Գրիգորյանը շատ ակտիվ պատգամավոր է։ Մարտուն Գրիգորյանի օրվա հերթական այցը Անիտ Հաղամասում էր, այստեղ նրան միշտ ընդունել են մեծ ոգևորությամբ։ Ես կուզենայի, որ բոլորը իմանան, որ այս պետք
Մարտուն Գրիգորյանը ընդունված քաղաքական գործիչ է, քանի որ միշտ շատ պարզ է խոսել ժողովրդի հետ առանց ավելորդի ընդհատեքստերի։ Ժողովրդի չես կդրվում, ժողովրդի հետ կապը չես կորցնում, ուսիկ ճիշտն էր, որը ապացույցն է հենց այս քարոզարշավի ընթացքում, այս դալիժները, այս ընդունելությունը մարդկանց, որովհետև մարդիկ տեսան, որ ես քաղաքից չեմ կդրվել, ես մնացել եմ քաղաքում, ես ձևի շարունակելու եմ ապրել, ես մանդատով, պատգամավոր դառնալով չէ, որ ես քաղաքում որպես մարդուն կամ Գրիգորյան մարդուն մարդկանց մոտը ընդունվել եմ կամ ապրում եմ, գոյատևում եմ այդ մանդատով, ժողովուրդ ջան, այս մանդատը իմ վրես լրացուցիչ ծանրություն է իմ ուսերիս վրա, իմ բազմաթիվ հոգսերի մեջ, սիգ միադում հսկայական ծանրություն է բերևոր իմ ուսերիս վրա, ես ինքնակամ կա չէ ձևականություն կենեմ բերին տրին ուսերիս չկա, դու ինքնակամ գնացել ես, վերցրել ես քու վրա, ինչի՞, որովհետև այս քաղաքը կսիրեմ, այս քաղաքում իմ երեխեքս պիտի մեծանան, իմ թոռներս պիտի այս քաղաքում մեծանան ապրին, եթե ես այսօր ունիմ հնարավորություն, հնարավորինս այս քաղաքի համար լավ բան են։ Հատկանշական է, որ այս տարիներին խուլ համրերի ակումբ հաճախող մարդկանց և պատգամավորի միջև բարեկամական կապ կա, և բոլոր ընթրաշրջաններում քարոզարշավին նրանք անպայման ներկա են լինում։ Այս կյանքում հիմա մարդիկ խոսողներին չեն լսում, պաշտոնյաներ կան, որ խոսողներին չեն թողնում անկան գրասենյակների դռներին մոտենալ, բայց նա 10 տարի շարունակ եղել է խուլերի կողքին, ինչ հոգուտեր անձնավորություն, որ նա թարգմանչի օգնությամբ, մարդիկ խոսողին չեն լսում, բայց նա թարգմանչի օգնությամբ է շփվում այդ մարդկանց հետ, որոնք թեպետ կարող է հասարակությունը նրան չի համարում լիարժեք անդամ, բայց նրանք համարում են իրենց լիարժեք անդամ ու կողքին են Մարտուն Գրիգորյանի, որովհետև չեն լսում, բայց նրանք շատ լավ տարբերում են լավը վատին։ Իմ երեխեքս է, իմ քաղաքից տղեն է։ Գյումրի քաղաքի թասիբով, շնորհքով խոսալու տոնը, վերաբերմունքը շատ հիանալի է։ Ինձի կարևոր չէ ինքը ինչ կուսակցություն է, ես որպես քաղաքացի, որպես գյումրեցի սիրում եմ։ Հարցեր, բարեմաղթանքներ ու ցանկություններ, իսկ Մարտուն Գրիգորյանին գործնեության նոր ոլորտներ ու հորիզոններ են սպասվում։